Ես կարող եմ անգամ առանց խոսքի դիմավորել Լարուս Սարգսյանին, առանց խոսքի, դա ինքնաբերում է։ Գնահատում եմ խոսք լինի, բայց ինձ իրավունքի հավելյալ դասեր չկան, ես գիտեմ, որ դուք ձեր պարտականությունը կդադարեցի, որ Ազատության հրապարակ բոլորինն է, եւ ես Ազատության հրապարակը բոլորինն է, բայց ձեզ հանրավարք հասկացնում եմ, որ դեղ կանացված է։ Կարող եք կոչանալ հավաքիվ մատիները, դեղից դեղ մնա։ Կարող է եւ ընդնանք մատենալ։ Շատ լավ, բայց ես մատնանշում եմ օրենք։ Ասում խախտում դուք, դուք ասում եք խախտում եք, ներողություն, դուք ասում եք, որ իմ խոսքը Ազատության հրապարակում օրենքի խախտում է, եւ ես ներողություն ասում եմ, որ ձեր այդ խոսքը ներողություն, հանրավարք անցկացնել։ Ոչ, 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 ներողություն, անձիմաստ։ Գնտաբեթ, դուք ասացիք, որ իմ գոչը խախտում է, ես ձեզ հետ համաձայն եմ, ես կարծում եմ, որ ձեր խոսքը ինքնին խախտում է իմ իրավունքը, եւ չեմ ուզում բանակիչել ձեզ հետ։ Ես ասում եմ, որ մենք խաղալ այստեղ կլինենք, եւ հետո արդեն կանցնենք մեր քաղաքացիական գործը, եւ խնդրում եմ միայն, որ դուք կատարեք ձեր պարտականությունը եւ ապահովեք բոլորի անվտանգությունը։ Ես եղել եմ թե հանրապետականի, թե բարգավաճի, թե դաշնակցության հանրահավաքներին, եղել եմ 6 տարի շարունակ, որտեղ ինձ մոտ քաղաքացիական տեսակներ չկան, եւ դուք դա լավ գիտեք, եւ ֆունկցիան ինձ կարոզներ հիմա չտաք, դուք ձեր բարդ կասեցի, զանուցեցի, ընդունում են ձեր ասածը, ընդհանրապես, բայց չեմ ընդունում ձեր ասածը, որ իմ խոսքը խախտում է։ Եվ եթե դուք ընդունում եք, որ դատավորը որոշի ես ենթարկվեմ, բայց այն նույն խոսքը պարոն Սարգսյանի եւ մնացած բոլոր հարկաշան մարդկանց վրա կգիրարեք։ Եթե ձեզ պետք է մեկ հոգու վրա գիրարեք, իմ վրա առաջ։ Շնորհակալություն։ Չէ, արդեն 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 դեպքում եք հստակ։